հանուն հոր եւ որդու եւ հոգու Սրբո ամեն։ Մենք տեսնում ենք, որ մեր կյանքում շատ կարեւոր է, որ մենք իմանանք ո՞նց ենք մենք առաջացել, ուր պետք է գնանք, եւ դա որոշում է մեր այսօրվա վիճակը։ Երբ որ ֆիզիկան որպես գիտություն զարգացավ, մասնիկի վիճակը հաշվելու համար ինտեգրալ էին օգտագործում, գրում էին, ինտեգրվում էր մինուս անվերջից պլյուս անվերջ, այսինքն հայերեն թարգմանած, մասնիկը այդ դեպքում ուր է գտնվում, շատ կապ ունի, թե որտեղ է եղել այս սկզբի օրը, որտեղ ալնելու իր վերջը, եւ այդ բաները հաշվելուց որոշում են, որտեղ կարա գտնվի այդ մասնիկը։ Ուրեմն մեր կյանքի մեջ շատ էական է, եթե դուք քննեք Քրիստոսի կյանքը, ինչ ինքը միշտ իր մասին պատմում էր, ես հորիցս ելա ու հորս մոտ պիտի գնամ, սա էական էր Քրիստոսի կյանքի մեջ, թե չէ այդքան էական չլներ, անընդհատ չէր կրկնի, ինչու համար էական էր, որովհետև ասում էր, ես ես երկրի վրա եմ իջել հորս կամքը անելու, ոչ թե իմ կամքը։ Այսօր եթե մենք մտածում ենք Քրիստոս Աստված է, ինչքան առավել մենք պիտի փնտրենք, որ կամքը կատարել է, ամեն փոքր եւ ամեն մեծ հարցերում քրիստոնյան պիտի փնտրի, որ կամքը կատարել է, սա ամենալավ ճանապարհն է, որ Աստված կարող է մեզ ցույց տալ եւ առաջնորդել, եթե մենք ճիշտ այդպես մի կյանք վարենք։ Տեսեք ինչ ասում Աստված մարդու ստեղծագործության մասին։ Աստված իր պատկերով ստեղծեց մարդը, Աստծո պատկերով ստեղծեց նրան, արու եւ վեգ ստեղծեց նրանց, Աստված օրհնեց նրանց։ Ուրեմն քրիստոնյային նկատմամբ, մեր դիրքի նկատմամբ մենք պիտի տարբեր մոտեցում որդեգրենք, ինչ առումով։ Աստված իր արյունով ոչ միայն մեզ փրկեց, օրինակը ես մի քանի անգամ բերել եմ, ես տեսնում եմ մի հատ կատու խեղդվում է, ձեռը ստանում, փրկում եմ ջրից, փրկել եմ, ես այդ կատվի փրկիչն եմ, բայց այդ կատուն իմ ժառանգը չի կարարնի, մենք կարանք հարյուրավոր մրջուններ փրկենք ջրի ճանապարհը փակելով, որպեսզի չգնա ջուրը լցվի մրջնանոց, հա, փրկեցինք, չէ, բայց չի նշանակում, որ այդ մրջունները իմ զավակներն են, կամ այդ մրջունները իմ պատկերը ու նմանությունը ունեն, ուրեմն մենք փրկվել ենք Քրիստոսի արյունով, բայց մենք ավելի մեծ ենք, քան փրկությունը, Աստված մեզ կանչել է իր որդու պատկերին նման լինելու, մենք այս բանը կործրել ենք մեր նախահոր մեղ կործելով, մեր որ Աստծո պատկերը ու նմանությունը, մենք պիտի մոտենանք Քրիստոսին երկու բանով, առաջինը մեր մեղքերի համար թողություն, քաղություն խնդրելու, երկրորդ նրա պատկերն ու նմանությունը մեր մեջ վերականգնելու։ Տերը այսպես հարցին մոտենալու մեզ բոլորիս թող շնորհքանի։ Ես ուզում եմ երկրորդ, այսօր երեքը տենց մեծ նյութ պտի շոշափենք, որպեսի մինչև սատիկը, մինչև մեծ պահքը հասցնենք։ Ինչպես Աստված շինեց մարդուն։ Տեր Աստված գետնի հողից շինեց մարդը, նրա ռնգունքներին կենթանություն շունչ փչեց ու մարդը կենթանի հոգի եղավ։ 18-ը տան մեջ ասում է, լավ չի, վատ է, լավ չի, որ մարդը մենակ մնա, նրան մի օգնական անեմ իրեն հարմար, եւ Տեր Աստված դաշտի բոլոր գազանները, երկնքի բոլոր թռչունները հողից շինեց, Ադամի առջև բերեց, որպեսի տեսնի, թե նրանց ինչ անուն պիտի տնի, Ադամը ինչ անուն որ դրեց շնչավոր կենդանուն, այն եղավ նրա անունը, Ադամը բոլոր անասուններին, երկնքի թռչուններին, դաշտի բոլոր գազաններին անուններ դրավ, բայց Ադամին հարմար օգնական չգտնվեց,
Եվ Տեր Աստվածը խորում կոմպերեց Ադամի վրա եւ նա քնեց։ Նրա կողի ոսկորներից մեկը նրան առավ, նրա տեղը միս լցրեց։ Տեր Աստված Ադամի առած կողի ոսկորը կին շինեց, զանիկա Ադամին բերեց։ Ադամը ասավ. Հիմա ասիկա ոսկորես ոսկոր, մարմնիցս մարմին է, սակին կոչվի, քանի որ իր այրից առնվեց։ Դրա համար հայրը պիտի ձգի հորնու մորը եւ իր կնոջը պիտի հարի, մեկ մարմին պիտի լինեն։ Շատ կարևոր է եւ այս ստեղծագործությունը։ Տեսեք, աշխարհի բոլոր անասուններին Աստված մի մասին ջրերից հանեց, հրամայեց եւ դուրս եկան։ Այդ անասունների մի մասին հողից հրամայեց եւ հողից դուրս եկան։ Մարդուն ստեղծելուց հողը վերցրեց, կավը, հողը, գետինը, ցեխը, այդ հողից մարդ քանդակեց, փչեց մարդուն կենդանության շունչը, հոգին դրեց մեջը եւ մարդը կենդանի էակ եղավ։ Բայց ի տարբերություն, տեսեք, անասունների, երբ որ Ադամի ստեղծեց, հատուկ իր ձեռքերով կերտեց, իսկ մնացածը հանեց։ Եվ եթե դուք մարդուն նայեք ուշադիր, այս քանդակագործության հետքերը մարդու վրա կա, քանդակի հետքեր, մատներով քանդակելա, Աստված իրան նման քանդակեց մարդուն։ Բայց հիմա անհրաժեշտ էր, որպեսի կինը ստեղծվեր, մարդիկ պիտի արու և էք լինեին, որպեսի բազմանային և աշխարը լցնեին։ Եվ Աստված գրված է շատ հետաքրքիր մի քանի բան։ Ասում է, Աստված խորունք քում բերեց Ադամի վրա։ Հետո մի առանձին նախադասություն է, ասում է, ու Ադամը քնեց։ Սա շատ կարևոր մի տեղ է։ Աստված խորում քում բերեց Ադամի վրա ու նա քնավ։ Նրա կողից ոսկորներից մեկը հանեց, առավ, վերցրեց և դրա տեղը միս լցրեց։ Սա աշխարհում առաջի լեթարգիկ նախքուններ, նարկոզը, հա, երկրորդ առաջի աշխարհի վիրահատություններ, Աստված պատրեց Ադամի կողը եւ այդ կողից ոսկոր հանեց, ոսկորի տեղը միս լցրեց։ Եթե ուզում եք իմանաք, սա նաեւ պլաստիկ վիրահատության առաջին գործողություններ։ Բայց էությունը ինչ էր, որ Ադամի կողից դուրս եկավ իր կինը Եվան։ Եվ որ մենք կարդում ենք հայտնության գիրքը, մենք տեսնում ենք մի չքնախ եկեղեցին, չքնախ հարսի նման իջնում է երկնքից և Աստծո խոսքն ասում է, ահա Քրիստոսի հարսը։ Եվ Պողոս առաքյալը պատմելով իր և բոլոր առաքյալների եկեղեցու առաքելության մասին, նպատակային ուղղվածության մասին պատմելով, Սուրբ Պողոս առաքյալը անընդհատ շեշտում էր, իմ նպատակը մեկն է, ես ձեզ նշանել եմ ամուսնուն Հիսուսին և ուզում եմ ամպից անարատ նրա առջև ձեզ հանեմ որպես մաքուր Սուրբ հարս։ Սիրելի եղբայր և քույր, մենք ոչ միայն կանչված են, որպեսի գնվել Քրիստոսի թանկարժեք մեծագույն արյունով, հապա նրա հարսը լինենք տիեզերքի մեջ, փայլող հարսը, ամպից անարատ ու վայելուչ հարսը։ Մենք այսօր նայում ենք իրար, տեսնում ենք կնճռոտող, ծերացող մարդկանց, ինչքան էլ կռեմ մռեմ տարբեր բաներ քսենք, մենք ծերանում ենք։ Եվ այս ծերացողը պիտի թալ, մաքուր, գեղեցիկ ձևով կանգնի Քրիստոսի առջև։ Ուրեմն շատ կարևոր է մեր ներքին մարդը,
Ինչքան ենք մենք մեղքին մեղքից հրաշարվում, ինչքան ենք մենք չարից հրաշարվում, եւ ինչքան ենք մենք խնդրում Աստծուն, որպեսզի մեզ սրբի, մաքրի, արդարացնի մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի արյունով, Տերը մեր կոչումը հասկանալու մեզ շնորհ պարգևի։ Ամեն։ Դուք ինչ եք մտածում, ինչ էր տեսնում Աստված, երբ Քրիստոսը կախվել էր խաչի վրա։ Աստված տեսնում էր իր առաջագործությունը, որը շարունակվում էր։ Աստված տեսնում էր Ադամին, որը քնած էր գետնի վրա, հիմա նայում էր Քրիստոսը, որի փողը նիսակով բացեցին, եւ այդ գեղարդը բերեցին ու պահեցին Հայաստանում, չէ՞։ Ինչ էր տեսնում Աստված։ Աստված նայում էր, որ Հիսուսի կողից երկու աղբյուր բխեց, նրա կողից ջուր եւ արյուն դուրս եկավ, որպեսզի այդ ջուրը սրբի, արյունը լվա եւ եկեղեցին հաստատվի։ Սա քո համար էր, քո հավիտենական փրկության համար, եւ ամեն կիրակի, երբ որ մենք գնում ենք եկեղեցի, ուտում ենք Հիսուսի մարմինն ու արյունը, խմում ենք նրա արյունը, չէ՞, մեր մեջ կյանք է առաջանում, եւ այս կյանքը պիտի մենք թույլ տանք, որ օրիոր տարածվի, օրիոր ընդարձակվի, որպեսզի Քրիստոսի հավիտենական եւ ողորմած թագավորությունը մեր մեջ հաստատվի։ Ուրեմն, երբ որ Աստված Եվային ստեղծեց Ադամի մարմինը վիրահատելու միջոցով, Աստված մարգարեություն ցույց տվեց, ասեց, «Այն ժամանակ, դարերի վերջը, իմ որդին պիտի գա, օձի գլուխը ճախճախող իմ որդին, կնոջ սերունդը պիտի գա», որ անցյալ անգամ տեսանք, հիշում եք, «Կնոջ սերունդը պիտի գա, այդ սերունդի կողը պիտի ճղվի, ոնց որ Ադամի կողը ճղվեց, և եկեղեցին, Քրիստոսի փառավոր եկեղեցին պիտի հաստատվի Փառք Աստծո»։ Ինչ մեծ օրհնություն! Տեսեք, ինչքան մեծ մարդիկ ենք մենք։ Երբ որ աշակերտները խուճապի էին մատնվել, որ Քրիստոսին հեսա-հեսա պիտի բռնեն, ուր որա, Քրիստոս ասեց, «Ինչ եք խառնվել իրար, ես հենց դրա համար եմ եկել եմ. Ես հոշարությամբ իմ կյանքը պիտի դնեմ հավիտենական ես հրկա գնելու, գնելու, իմ արյունով գնելու սուրբ եկեղեցին»։ Շատ կարևոր է, որ մեր կյանքում կարող են լինել էական բաներ և երկրորդական։ Մեր կյանքի ամենաէական բանը այն է, որպեսզի մենք սուրբ, անարատ, մեղավորներից զատված պատրաստվենք, հարս լինենք Քրիստոսի փառքը դիմավորելու համար։ Դու պատկերացնում ես ինչա, երբ որ այդ հարսը երկնքից իջնում է, ինչ ամոթ բան առնելու, որ ասեն, «Համլետ, դու չմասնակցես ես բանին, դու պիղծ մարդ ես, դու երկրի վրա մեղաչեկար»։ Պատկերացնում եք, մենք շատ լուրջ պետք է վերաբերվենք քրիստոնեությանը։ Անցյալ տարի հարավային Աֆրիկայից մի եղբայր էր եկել, եկավ ստեղ հարզեց, այս մարդը գիտես ինչ էր ասում, «Հիմա քրիստոնեությունը ընդարձակվել է, հակառակություն կարծես չկա, բայց այս լայնածավալ քրիստոնեությունը սաղր է, խորություն չունի, Տերը թող մեզ այցելություն անի»։ Չլինենք այսպես սաղր, ծանծաղ քրիստոնյաներ, ապա Աստծո փառքը ամուր բռնող և այդ փառքի համեմատ ապրող Տերը մեզ քրիստոնյաներ թող դարձնի։ Ամեն։ Շատ կարևոր է, որպեսզի մեր հույսը ամեն օրյա, մեր այս հույսը հաստատելը լինի մեր ձգտումը։ Մարդ ես, մեղք ես գործե, մեղարի, մարդ ես, մեղք ես գործե, անկեղ խնդրի Աստծուն, թող քեզ զորացնի ու շեղացնի, այլևս մեղք չգործես, մարդ ես, մեղք ես գործե, անկեղ քննադատի քեզ, բնավ մի արդարացրու, որպեսի առանց բծի լինես, որպեսի անարատ լինես, Աստված արատավոր զոհը չի կարող ընդունել, Աստված բծավոր զոհեր չի կարող ընդունել,
Աստված անսուրբ բանը չի կարա ընդունի, որպես սուրբ եւ կատարյալ Զոհ Աստծո նվիրված. Շատ կարևոր էր, թե Քրիստոսը նույնը քաշեց. Նայեք, ասում է, Աստված խորունքում բերեց Ադամի վրա եւ Ադամը քնեց. Աստված թույլ տվեց, որպեսի Քրիստոսը մեռնի եւ երեք օր մնա գետի ընդերքը մեռած վիճակում, քնած վիճակում. Եվ երբ Քրիստոսը իջավ ներքև, խարզեց բոլորին, ասեց նրանք, ովքեր սպասում էին իմ գալուստին, ահա ես եկել եմ, ավերեց դժոխքը, գետնի ընդերքը եղող այդ հոգիների բնակարանները, եւ այն բոլոր հոգիները, որ սպասում էին Քրիստոսին, իր հետ երկինք տարավ։ Դուք արդեն հիշում եք, որ այդ երկինք տանելու պրոցեսը, Քրիստոսի հանության պրոցեսը, երկրաշարժ եղավ, քարերը մեջտեղից ճաքեցին։ Մեր գյուղում մի հատ մարդ կա, շատ հայտնի է եղել ժամանակին, ամբողջ գյուղը այդ պատմությունը գիտի, մի քար ամոնալը դնում են, որ պայթացնեն, չեն կարող։ Այս մարդը, այ ասում է, ես ինչ քար, աչքով է տալի, քարը ճաքում է, ամբողջ գյուղը այդ հսկա ժայռալն է, այդ ճաքոցի ձենը լսում են։ Քար ճաքելը հենց նես բան չի, ամբողջ Երուսաղեմը լսեց, համտեսան են մարդկանց, որ իրենց երևաց, չէ, մեռելներին, հիշում եք, հա, ասում է, շատ սուրբ մեռելներ, հարություն առնելուց հետո բարևել են այդ բարեկամներին, հետո գնացել են երկինք, ինչքան ա տևել դա, մի ժամ, 5 րոպե, մի քանի օր, ոչ ոք չգիտի, ու թվեր չասենք, որտեվ մեզ համար այս բանը գաղտնիքա, չէ, չի գրած, եւ դժվար ա իմանալ, բայց որ մեռելներին, իրենց հարազատները, իրենց մեռելներին, սուրբ մեռելներին տեսնում են, եւ լսում են այդ ճաքճքոցով, պայթյունով այդ ժայռերի ձայնը, սա հաստատ է։ Եվ ուրիշտեղ Պողոս առաքյալն ասում է, Քրիստոսը սիրեց եկեղեցին։ Օրինակ, պատկերացրեք, Աստված Ադամի սարքում է, ինչ ձևի է շինել, իրան նման է սարքել, իր պատկերով ու նմանությամբ։ Եվ անմահ էր Ադամը, մահ չուներ։ Եվ Ադամը կատարյալ հասակում էր, աճելու տեղ չուներ, որ մեծանար, հենց աճելու տեղ ունի, ուրեմն ինքը այդքան էլ կատարյալ չի։ Եվ Ադամը ճիշտ Աստված առաջ բերեց Եվան, իր Քրիստոսի եկեղեցու խորհրդով, Ադամի մահվան եւ վիրահատության միջոցով։ Սա Աստվածային փառքի դրսևորումն էր մեր կյանքի մեջ։ Ուրեմն շատ կարևոր է, սիրելիներ, որ մենք մեր կոչումը հասկանանք, դրա համար Ավետարանում գրված է, կանանցից ծնվածներից ամենամեծը ով էր Հովհանես Մկրտիչը, բայց երկնքի թագավորության մեջ, մեր մեջ, Հիսուսի մարմնի ճաշակողների մեջ, Հիսուսի արյունով գնվածների մեջ ամենավատը, ամենափոքրը Հովհանես Մկրտիչից ի՞նչ էր, մեծ էր, ինչով էր մեծ, պաշտոնով էր մեծ, ոչ թե սրբության կյանքով, որովհետև Հովհանես Մկրտիչը իր մասին ասում է, հեսա հաղթանիք է լինելու աշխարհում տիեզերքում, ես ասում էր հեսայի բարեկամն եմ, հիշում եք, ինքը հարցը չէր, բայց ինքը տեսնում էր իր աշակերտներին, որ գնում միանում էին Հիսուսին, եւ ասում էր, սրա լինելու են Հիսուսի հարսը, նրա արյունով գնված, նրա սրբությունը հակած, նրա արդարությունով արդարացված մարդիկ, եւ Հովհանես Մկրտիչը ուրախանում էր, ես ասում էր, հիշում եք ինչ էր ասում, ես պիտի պուճուրանամ, փոքրանամ, նա պիտի մեծանա, Հիսուսը 30 տարեկան էր, էլ մեծանալու տեղ չուներ մարմնով, այսինքն պաշտոնը, նրա գործառնույթը, նրա գործնեությունը քանի գնար պիտի մեծանար ու ահռելի չափեր հասներ։ Տերը թող ես ձևի մտածելու
մեզ շնորհ պարգևի։ Մենք միշտ հիշենք, ովքեր ենք մենք։ Մենք ոչ միայն Աստծո թանկարժեք արժանով գնվածներ ենք, հապա Քրիստոսի հարսը լինելու կանչվածներ ենք։ Այս մեծ կոչման համար մենք շատ պետք է ուշադիր և կենտրոնացած լինենք մեր կյանքի բոլոր բնագավառները, մեր կյանքի բոլոր ոլորտները Աստծո թագավորության իշխանության տակ բերելու հոշարական պիտի լինենք մենք։ Հետաքրքիր է, որ երբ որ խաթարվեց Աստծո պատկերը մարդու մեջ, մենք անցյալ անգամ էլ ասեցինք սարից գլորվող քարի միջոցով, երբ որ քարից գլորում ձորը, այդ քարը խփում է ուրիշ քարերի, սրանց էլ տեղահան անելով իջացնում է ձորը։ Մենք կտեսնենք կարճ ժամանակ հետո, երբեք աշխարհում չէր եղել մարդասպանություն, Ադամի առաջի տղան երեխեքը իրար սպանեցին, ինչ ծանր է եղել Ադամի վիճակը, ինքը մարդիկ պետք բերեր, որ իշխեին, ղեկավարեին, երկրի տակ եղող բոլոր թռչունները, երկրի վրա եղող բոլոր գաղանները, ծովի մեջ եղող ձկները, չէ՞, բայց այդ երեխեքը փոխանակ այդ ղեկավարությամբ սպաղվեին, իրար սպանեցին։ Մեղքը առաջ է բերում մեղք։ Երբ որ մենք սկսում ենք սուտ ասել, բոլորս գիտենք, այդ մի փոքր սուտը ծածկելու համար մենք բազմաթիվ սատեր ենք սկսում հոնարել։ Երբ որ շատ սատեր ենք ասում, արդեն այնքան սուտ ենք հնարել, մոռանում ենք, որը որ դետենենք, և մենք մճճվում ենք, խառնվում ենք, բայց ամենահետաքրքիր ձևը դրանից դուրս գալուց, մեղա ասել, Աստծուն մեղա գալ, շարունակել հարատևել կյանքը Քրիստոս Հիսուսով և այն հարստացնել։ Այսօր ուզում եմ նաև մի բանի մասին խոսել, դրա համար քարոզը մի քիչ շուտ սկսեցինք, որ հասցնենք։ Անցյալ օրը Աֆրիկյան միած երկիր են ցույց տալի, անունը մոռացել եմ, Տաթևացու մոտ էի կարդացել, որ այդ երկրում էին անում, աղջիկներին թրպատում են, և այս աղջիկները շատ հիվանդանում են, այդ բաները, այդ, ինչ ասեմ, այդ դանակները ցույց տվեց, ժանգդրը, կեղտը, այդ երեխեքին այդ հիվանդանում են, վերջը, ուրեմն կանանց են խոսացնում, սրանք ասում են, մեր երկրում ասում են, այս բաների մասին խոսալը ամոթ է, հիմա սկսին տղամարդկանց ցույց տալ, մի շատ հետաքրքիր բան վրես ազդեց, այս բաները, ատամները սենց չրված, են աֆրիկացի էլի, այդ երևի պրոտեզանող էլ չկա, ատամներ գցող չկա, այդ մարդ են էլի ապրում են, բայց միշտ հիշենք, որ այդ բոլոր մարդիկ Աստծո պատկերը և նմանություն ունեն։ Այս տղամարդկանց հավաքվել էին առանձին գյուղում, այս թղթակիցները խոսացնում են, մի հատ մարդ մի բան ասեց, վրես ազդեց, ասեց մեր գյուղում այս վերջի տարիները շատ մեծ փոփոխություն կա կանանց մոտ, կարծես այս կանայք, այս կեղծ սնունդը, որ ուտում են, այդ նյութեր պարունակով, սեռական կյանքից չեն բավարարվում, սա անառակության, պոռնկության սկիզբն է, ինչքան կտեղ կտաս, որ բոլորը անառակ չեն, մի մարդիկ դիմանում են, մի մարդը չեն դիմանում, ուրեմն մենք տեսնում ենք, ապրում ենք միան բարդ ժամանակներում, որտեղ Սատանան կարա ամեն տեսակ թունավորի մեր միտքը, մեր ֆիզիկական կյանքը, մեր հոգևոր կյանքը, օրինակ մեր հոգևոր կյանքը շատ հեշտ կարա թունավորի կեղծ ավետարաններ քարոզելով, ինչա, մեղք ենք գործե, ոչինչ, կանցնի, կգնա, կանցնի կգնա, վախի չես ուզում մաքրվես, ինչի չես ուզում մեղակաս, չէ, կեղծ ավետարանա, ես մի անգամ մեղա եմ ասել Աստծուն,
el mega չեն գա։ Բայց ինչ ենք մենք ամեն կիրակի մեղա գալի, չէ՞։ Ինչի՞։ Քահանան ինչի՞ ամեն կիրակի բարձրանալուց մեղա գալի, հա՞։ Լուրջ հարց է, չէ՞։ Ճարչ ունի մարդը, ամենքս մարդ ենք։ Մենք պարտավոր ենք այս գործը բռնել։ Սա հոգու ախտեղությունն է։ Նույնիսկ միտեղ Պողոս Առաքյալն ասում է, հոգին էլ կարան պղծենք, այս պղծությունից էլ ասմանները ծուխ ձեզ մաքրի։ Ուրեմն պղծություններ կարող են շատ լինել քրիստոնեական կյանքի մեջ։ Մտքերը մենք բոլորս այնքան լարված մի կյանք ենք ապրում, շատ տեսակ տեսակ մտքեր ունենք։ Մտքերի մի մասը լավ են, մի մասը վատ։ Երբեմն մեր մտքերը կենտրոնանում են որոշ խնդիրների վրա և չեն փոխվում։ Մենք պետք է կիսաձայն աղոթենք։ Ես միշտ ասել եմ, էլի եմ կրկնում, երբ որ դու մտքով ես աղոթում մենակ, Սատանան կտանի միտքդ, կգցի Աֆրիկա, Ավստրալիա, Ջնևի գայը, պահ, ընդ մի մարդ անտառների վարվում են, Ռուսաստանում մետրո են պայթացել, Ամերիկա ծուն եկել ավտոները չեն կարող շարժեն, բայց ես դրա համար չէի ծունկ եկել աղոտ քանելու, ես ծունկ եկել, որ իմ դարդը ցավը Աստծուն պատմեմ, բայց միտքս թռե գնացել է։ Դրա ամենալավ բուժումը կենտրոնանալն աղոտքի վրա, որը կատարվում է պարզ ձևով մեր խոսքերը մեր ականջով լսելու ուշգնությամբ աղոտքի միջոցով։ Տերը թող մեր աղոտքի կյանքը շտկի։ Նոր հավատացյալներին մենք ասում ենք, շատ կարդացեք Աստվածաշունչը, ոմանք ասում ենք, ես կարդում եմ, չեմ հիշում, ինչ անենք, ասում ենք շարունակի կարդալ, որտեվ Աստծո խոսքը ընթերնելը ինչ որ ձևի անբարվում է մեր մտքի մեջ, որ մենք չգիտենք, և Սուրբ Հոգին պետք եղած բաները մեզ հիշեցնում է։ Եվ ես մտային մաքրությունը, օրինակ վատ ֆիլմ են ցույց տալի, երեք մեր եղբայրներից մեկի հետ ասենք մի հատ կինո նայենք, տեսնանք ինչ հետաքրքիր կինո էր, նայենք, տեսանք այդ կինոյի մեջ սաղ լրտես են, բայց հասարակ բան չկա, այն լրտեսները այն լրտեսներին ծանոթ են, այդ լրտեսների մի մասը մի քանի երկրի լրտես է, այն մարդը ասենք, ես ուր ենք ընկել, չրխ բանջատինք, ինչ է այն մարդը, ըստ էից քանի օք են լրտես, ոչ ոք, բայց նստեղ խարխի դարդը լացում եմ, խարխի լրտեսներին անուններով պտի ճանաչեմ, ոնց է կենսագրականը, ինչ չի համար, ինչ հսա պակաս։ Տարաբնույթ պատմությունները կարան մեր ուղղին ավելորդ բերնեն, և այդ ուղղը կարա չար բաներ հիշելով մեր հոգևոր կյանքը խցի։ Հաջորդը մարմնի մաքրությունն է։ Ես պատմել եմ, որ փոքր էի, չեմ կարող մոռանամ այս բանը, ես երբ որ ավտոյով գնում էինք, այն ժամանակ ավտոմոբիլների թափքի վրա ասես տախտակներ էին դրած, և մարդիկ նստում էին, չեմ համ կհիշեն տարիքովները, ասես ավտոբուս, մ ավտոբուս մի քանի հատ էր, ուրեմն այդ ես երեխա էի, և այդ մեծահասակները ինձ ասում են, Բալես, ասում են, տես, էսի թուրքի գյուղա, ասում են, ինչ գիտեք, ասում են, տես, բակը մաքրած չի, թրիքը խառնվել է վեշերին, ոչ մի բան իրա տեղը չի, և քրիստոնյաների տները տարբերվում էին հավատ, անհավատների տներից, ինչով, նրանց տան մեջ բակը կար, քու կանոն կար, ամեն իր տեղում էր, և բակը մաքրած էր։ Այսօր դուք գնաք, չեք իմանա ով է քրիստոնյա, խառնենք։ Այս տան մաքրության հարցը։ Երկրորդ, մեր ջանդակի մարմնի մաքրությունը շատ կարևոր է։ Շատ կարևոր է այս հարցերը լուծելը, ինչ է, մաքրությունը է։ Եվ շատ կարևոր է նաև մեզ պղծությունից հետ պահենք։ Հիշեք ինչ ասում Աստվածաշունչը, ասում է ցանկանում են, ագահություն ունեն, և ես ագահությունը ասում է ինչ է, կրապաշտությունը, նայ քրիստոնյա է, չէ, ագահը,
գտնում ես մեկս այդ շորը հավի, ասում ես ես էլ ունենամ։ Հայ մարդքի հենց այդ մարդու շորից ունենաս, դու էլ ուրիշ շորը։ Ամեն մեկս մի հատ շոր են կակել, ի՞նչ եղել, մեր ի՞նչն ա պակաս։ Հիշեք մեր ժողովուրդը ինչքան տարտունջներ են կարել։ Ին երբ որ պատերազմը սկսեց 88 թվից մինչև հիմա ժողովուրդը տրտունջներ, լույս չկա, ջուր չկա, հիշում եք, չէ՞, բայց ինչքան ուրախ են։ Մի օր մեկը վկայեց այդ լույս չեղած տարիներ, ասեց, բարեկամներով իրար հետ չէինք խոսում, հիմա որ լույս չկա, ու մենք վառել նստեց զրուցում ենք։ Հիմա լույս կա, էլ իրար հետ չեն խոսում, ժամանակ չունեն, տելևիզորը իրանց տան թագավորն ա, իրանց տան թագավորը հեռուստացույցն ա, այդ հեռուստացույցի ծրագիրը ով ա կազմում, աշխարհում ոչ ոք չգիտի, բայց դենում ես, չգիտեն, կազմող կա։ Եվ այդ ծրագրերս ես լծնում են, ինչ ես սիրում, խաղ ես սիրում, խաղ կա, սպորտ ես սիրում, սպորտ կա, հիմար բաներ ես սիրում կա, ինչ սիրում ես ընդե կա։ Եվ այդ բաները քեզ ես բռնում են, ժամանակ չունեմ, ես կա, սա մարմնի անմաքրությունն ա, աչքերի ցանկություն և ես աշխարհի անվարտավանությունը աստվածաշրջն ասում ա հորից չեն, աստծուց չեն, նրանց աղբյուրը ուրիշ մի տեղ ա, ուրեմն մարմնի մաքրությունը շատ կարևոր էր։ Մենք մի օր գնացինք մի երկիր, օտար երկիր էր, ասեցինք բաստեղ բան չոտք չկա, որ կոշիկները չոտքենք, շատ զարմացած մեզ նայում, ասենք, բայց դու խի պտի կոշիկները չոտքես, ասես փոշի պտի լի, ասես բայց խի պտի փոշի նստի քո կոշիկի վրա, մի քանի օր հետո մնացինք, տեսանք, որ փոշի չի նստում, մեր տունը հենց մաքրում պրծնը, մենք շուռ ենք գալի, մաքրած տեղեր էլի փոշի ա, ես ցույց ա տալի, որ քրիստոնեությունից շատ հեռու միած ժողովուրդ ենք, կեղտը փոշին մեր մեջ թագավորում ա, մեր կենցաղը մեզ պապանձացնում ա, որպեսզի մենք չասենք, մենք քրիստոնյա ենք, պապանձում ենք մենք, շատ լուրջ հարցեր են։ Այս տունը, որտեղ Զեյթուն ապրում ենք, աստիճաններ կա, որտեղից հեշտ աստեղ գալ, հենց իշտում ես ավտոբուսը կանգնում, բերում ա երրորդ մաս, գնալուց էլ էլի գալիս ա, կռուկ ա տալի, պտացումը տեղ ա կանգնում, լավ ա չէ, բայց այդ ամբողջ ժողովուրդը, էլ պետությունը մի կողմ, տեսեք, աղբը բերում լծում այդ աստիճանների կողքը, տանից հեռու, որ ամառը լիքի հակադաց հատնես, դեիս գնես, մենք միշտ հեշտ ա պետությանը մեղադրենք, ինչ որ տեղել իրանք էլ են սխալ, ճիշտ ա, բայց էդ իխո մենք ենք անում, լավ աղբը տանես, լծնես, քո երեխենը տեղ վանցքի վարակվի, մենք շատ փնթի անշնորք մի հատ ժողովուրդ ենք դառել, քրիստոնեական սկզբունքներից հեռացած Սամես Տիտանի ապաշխարության, որպեսի անկեղծ ծղջանք, հոգին, շունչը և մարմինը ամեն տեսակ պղծությունից պահելու համար։ Այն օրը պատմում են, մարդիկ օղի են խմել, թունավորվել են, հասկացանք այ մարդ, ինչի էր խմում, ասում ա խմում էի, որ ուրախ լինեի, որովհետև տխուր ես, չէ, հա ասում ա այս կյանքը ինձ տխուր ա սարքել, ես էլ խմում եմ, որ մի քիչ մոռանամ, ասում եմ, բայց ես էլ եմ խմել, ինչքան խմում, մենք չենք մոռանում, ավելի վատ ենք հիշում, հա ասում ա տենց ա, բա ինչ անեմ, չասես աստծուն հավատը, չեմ ասում ա գնա, ինչ ասեմ, ինքան խմի մեռես, մինչև մի տեղիցը դուս գա, ինչի համար, մեղք չես, մաքրությունը, սա մաքրություն չի, մեր մարմինը չենք կարում մենք մաքուր պահենք, մարմնի մաքրությունը ամեն ինչ ա, թե եղունգները մաքրելն ա, թե երեսը մաքրելը, թե ուտելիքը, կեղտոտ բաները չուտելը, անիմաստ բաները չխմելը, սրանք սա մաքրության հետ կապված բաներ են։ Եվ այսօր ավարտելով ես բանը, ես ուզում էի մի կարևոր նյութ էլ
ձեզ հետ հաղորդակցվենք։ Ուրեմն շատ կարևոր էր, որ Աստված Քրիստոսը իր արյունով մեզ փրկեց, ինչքան կարևոր է, չէ՞, բայց մեզ հենց ես չի փրկել։ Մեզ փրկել է նպատակով, ինչ է Քրիստոսի նպատակը մեր վրա, որպեսզի մեզ մաքուր, սուրբ և անարատ կանգնեցնի հոր առջև, մեր նշանածի Քրիստոսի առջև, որպեսզի մենք մեր հոգին, շունչը, մարմինը այս աշխարհում ամեն կերպ պխտությունից մաքրենք, ու սրբությունը, մեր մեջ եղող սրբությունը, որ ընդունում ենք հաղորդության ժամանակ, հա, այդ սրբությունը կատարյալ անենք օրեոր Աստծո երկյուղովը։ Եվ շատ քրիստոնյաներ մեզ ասում են, մենք Աստծոյի պետք է վախենանք, որ Աստծո հետ հաշտենք։ Ասում են, վախի Ադամը, չվախեցավ այդ Եվան ու Ադամը չվախեցան անհաշտ լինելուց, հա, թագավոր էին, իշխան էին Եդեմի պարտեզում, չէ՞։ Ասինե, ոչինչ, մի ծառ էլ, ես ծառնասեմ, մի կեր ուտենք, էլի տենանք ինչ անում։ Տեսանք, այսօր նայեք ձեր կողմը, տերոր, պատերազմ, հոխորտացող, անսահման հարստներ և անսահման թվով աղքատներ լցվել են մեր երկիրը, ի՞նչ է սա, սա այդ մեղքի արդյունքն է, և այս մեղքի արդյունքը այսօր այդ Աստծո վախը կորցրած Ադամի ու Եվայի վարքն էր, նրանց գործառույթը։ Այսօր մենք միշտ հիշենք, երբ որ մենք ճաշակում ենք Հիսուսը, մեր մեջ հայտնվում է Աստվածային սրբությունը, չէ՞, այդ սրբությունը մենք կարող ենք կատարյալ ձևով ներկայացնել, դարձնել միայն Աստծո վախովը։ Տեսեք, ինչի չվախեցավ Ադամն ու Եվան այդ բանը մեղքը գործելուց, այդ համարձակությունը որտեղից, խդիկ տվող կար, հասկացանք, հա, Սատանան գայթակղվեց, չէ, բայց իրանք էլ գայթակղվեցին։ Մեր եղբայրներից մեկի տանը կռիվ կար կնոջ հետ, ինձ դիվան բաշին որպես տարան, մի անգամ այդպես խոսեցի, ասին, ինչ ես ասում, այդ աղջկան մի հատ բան ասի, ասի, ի՞նչ ես վախում, որ ամուսինը քեզ կթողնի, կգնա մի հատ ջահել աղջկա կար, զարմացած իր սյունը, ասում եմ, այս բան չի լինի, ասում եմ, չի լինի, կլինի, բայց դու ի՞նչ ես վախենում, հա, այդ ռիսկը քեզ որտե՞ց, հու, իմ նմանը չկա, ես ես եմ, էն եմ, այդպես բաներ, մի արա աղջիկը, մի քիչ վախեցի, հա, ասում եմ, թող կնանի, վախենան ամուսնուս, չէ՞, շատ չես վախում, գոնե մի քիչ վախեցի, ես ինչը։ Եվ ես ձեզ ասում եմ, որ եթե տղամարդիկ էլ կանայք էլ Աստծուց վախենան, շատ հարցեր կլուծվի, օրինակ մի հարց, այս քանի օրը մեր քննարկման նյութն էր, օրինակ Աստված մեզ բարիքներ է տվել, լավ, բայց շատ քիչ, մենք պետք է կարանանք գողանանք Աստծուց, Դավիթ թագավորը անընդհատ սաղմոսների մեջ, գոհացեք Աստծուց, որովհետև բարի է, գոհացեք Աստծուց, որովհետև նրա ողորմությունը հավիտյան է, Տերը մեզ գոհանալու սիրտ տա և անկեղծ սրտով իրան նվիրվելու հոգի, ամեն։